Հայաստանի հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Հովհանես Սահակյանին չի մտահոգում նույնականացման քարտերի վերաբերյալ առաջին ընթերցման բնդունված օրինագծի ընդդիմախոսների տեսակետները։ Ըստ Սահակյանի, այդ օրինագծին հիմնականում դեմ տեսակետ արտահայտողները պարզապես ինքնահաստատման խնդիր ունեն։ Այսօրվա ընտրական օրենսգիրքը թույլ է տալիս ապահովել լիակատար վերահսկողություն բուն ընտրական պրոցեսների վրա և ասել, թե նույնականացման քարտերով քվեարկությունը կրկնակվիարկության պատճառ կարող է դառնալ, հիմնավորված չէ։ Ես այստեղ մի փոքր արհեստական, այսպես ասած, նաև քննարկումներ եմ տեսնում կամ մտահոգություններ եմ տեսնում, որովհետև այսօրվա ընդրական օրենսգիրքը թույլ է տալիս պատշաճ վերահսկողություն իրականացնել բուն ընտրական պրոցեսների վրա։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավական խորհրդատու Հերիքնաս Տիգրանյանը միջդեռ հակադարձում է այս հապճեպ ընդունված օրինագիծը, որը շուտով կդառնա օրենք, ընդունվեց կոնկրետ նպատակով, որպեսզի սահմանադրական բարեփոխումների հանրաքվեի քվեարկության օրը հնարավորություն ընձեռնի ապահովել բազմակի քվեարկություն, որը կանխող բացառող մեխանիզմներ այս պահին չկան։ Օրինականացման քարտերը, որոնք ունեն 180,000 մոտավորապես ավել մարդիկ, դրանց վրա որևէ նշում չկա, այլ հնարավորություն կտա ես որպես ընտրող քվեարկություն կատարեմ, ենթադրենք 1-ի 1 տեղամասում, օրվա երկրորդ կեսին քվեարկություն կատարեմ 13-ի 3 տեղամասում, հանրապետության 20-19 տեղամասում։ Ըստ Տիգրանյանի, եթե նույնականացման քարտերով քվեարկելու հնարավորությունն է ընձեռվում քաղաքացիներին, ապա ընտրություններից հետո պետք է հրապարակվի ընտրողների ցուցակները, որը ներկա պահին միակ գործուն մեխանիզմն է բացառելու խախտումները։ Եթե ուզում եք իսկապես մեկ անգամ եւ մեկն միշտ դադարեցնել այդ կասկածները, ծրել այդ կասկածները եւ կոպիտ եմ ավելի արտահայտվում, այլևս խոսելու տեղ չտալ բնդողներին, որ արժանահավատ չեն արդյունքները, կամ մեկ հիմնական ապացույց այդ ամենը հերքելու, հրապարակեք ընտրողների ստորագրած ցուցակները, որպեսզի ես հասկանամ, որ իմ հարևանը, ով ունի նույնականացման քարտ, իմ բարեկամը, որը արտասահմանում է գտնվում, ընդրաց անվանումը կա ցուցակում, չի քվեարկի նրա փոխարեն։ Խնդիրը սա է։ Նույնականացման քարտերով քվեարկելու վերաբերյալ օրինագծին դեմ քվեարկած պատգամավոր Խաչատուր Քոքոբելյանը եւս մտահոգություն ունի, որ այսպիսով հնարավոր կլինի կրկնակվիարկություն ապահովել, քանի որ քարտերի վրա գրանցման հասցե չկա։ Շատ բարձր սիրողություն է, որ նույնականացման քարտերում հասցեն չի գրված։ Եվ բոլորիս մտահոգություն, այսինքն այն մարդիկ, ովքեր չեն գիսում այն կարծիքը, որ նույնականացման քարտերը օգտվարկությունը չի բերի իր հետ վտանգ, կրկնակվիարկությունների մասին է խոսքը, եւ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ այսօր Հայաստանի ընտրական ընդհանրապես մեխանիզմ ընտրությունները որպես գործընթաց կայացած չի ցավոք սրտի, ցավով եմ դարձանագրում, բայց ամենամեծ վտանգը դա կրկնակվիարկությունն է։ Կրկնակվիարկությունները դա այն քվեարկությունների մասին են խոսում, ոչ մեկի համար գաղտնիք չէ, երբ որ շրջիկ խմբեր կան, որոնք շրջում են եւ քվեարկում մեկ անգամի փոխարեն բազմակի անգամ։ Ըստ Քոքոբելյանի, նույնականացման քարտերով քվեարկությունն առավել վտանգավոր է, քանի որ վերահսկողության մեխանիզմներ չկան։ Կրկնակվիարկությունները հնարավոր չի վերահսկել զուտ հանձնաժողով։ Ինչու՞, որտեղ դա ցուցակների խնդիր է, մարդը կարող է մի քանի տեղ ներառված լինել։ Հիմա խոսքը վերաբերում է ID-ներին, բնականաբար այդ քարտերի վրա հասցեները նշված չեն եւ ըստաված անձերը չեն կարող եւ կամ հանձնաժողովի անդամները համոզվեն, թե նա այլ ցուցակում եղել է, թե ոչ։ Վերահսկում միակ միջև այս պահը գործող մեխանիզմը, որը ամբողջությամբ թեկուս չի աշխատել, բայց դա եղել է բնականաբար դրոշման նիշի արկայության փաստը համապատասխան անձնագրերում։ Եվ եթե տեղեկանք ոստիկանություն լրացուցիչ տրամադրի, ապա այդ խնդիրը կվերանա։ Օրինագծին դեմ քվեարկած ՕԵԿ պատգամավոր Հովհանես Մարգարյանն էլ համոզված է, պետք չէ հեծանիվ հորինել, պարզապես պետք է այդ 182,000 քաղաքացիներին պետությունը քվեարկության օրը ապահովի անձնագրերով։ Նույնականացման քարտը լիարժեք անձի տվյալները պարունակող փաստաթուղթ չի, և անձը հաստատող փաստաթուղթ միմիայն անձնագրի հետ մեկտեղ է համարվում։ Ամենաարդյունավետ մեխանիզմը մեր կողմից առաջարկվել է, և հիմա օգտվելով առիթից մեկ անգամ եւս կառաջարկեմ։ Պետք չի նոր հետ ձանի ֆորինել, պետք է ուղղակի Հայաստանի Հանրապետության 182,000 քաղաքացիներին, ովքեր անձնագիր չունեն եւ ունեն նույնականացման քարտ, որով նրանք զրկված են ազատ տեղաշարժվելու իրավունքից, այսինքն նույնիսկ հարագից Վրաստան չեն կարող գնալ այդ փաստաթղթով, և պետք է պետությունը ապահովի անձնագրերով։ Սոնա Հարությունյան, Նարեկ Բարսեղյան, Առաջին լրատվական։